Սովետական միությունը, որ սկսեց երկրաշարժից հետո սարքել, 90 թվականին սարքեցին, 90-91 թվականին։ Ճիսատ պատերով մնաց ճիսատ։ Հետո սարքեցի, կողքինեն ավելացրած էլ կա, ճյուղապետին խնդրեցի, ասի, «Տեղ դուր գնացել ենք ես ու փեսես, խնդրել ենք, որ թույլ տա շինենք»։ Բայց բանավոր ասել, թույլա տվել, էդ էլա ստեղ սարցել են կոմումն էլ, Մակարիչը խմելա հետներս։ Դյուղապետը մի ուզմա կապրիզակցել, որ ճանապարհը պտի իմ գոմի վրա ու անցնի, ոչ թե կողքով, իմ հողի միջով, որն իմ հողն է կողքը։ Հնարավոր չի, բռնելա դատի տվել երկու անգամ։ Ճանապարհը ստեղ մեր մոտով ա գնում, սենց, իր ասելով։ Ես վերևի հողը մերն ա, իմն ա։ Եթե ուզում ա, ընդեղ բնակչություն չկա, մարդ չկա, փողոց գոյություն չունի, ծերի ծեր թող գա ու լրվի ասենք մի տեղ, ես փողոց չկա, ինքն ասում ա պտի ազատես, ես հողն էլ իմն ա ես վերևի, թող իմ հողով մի քիչ անցում անի։ Հետո էլ էն երկրորդ տան մոտ մի փողոց կա, տրանսին Խաչմերուկ սենց բարձրանում ա, այդ փողոցը սավսեն փագածա, զաբորներ արածա, ոստաններ ա, հենց փողոցի մեջ տեղը թազա նոր գոմ են շինել, ընդեղ բան չի ասեմ, ամբողջ փողոցը փակ, այդ էլ այ մի ախեն ա կտրել ինձ ա վնաս տալի, մի դադարան ա տվել, դադարանն էլ որոշել ա, որ քանդենք, բայց դադարանին նա լրիվ չի ներկայացրել, սուտի բաներ ասել, փողոց գոյություն չունի ոչ մի տեղ, թող սենց կողքով անցնի մի քիչ։ Իսկ ասում ա տրակտորը գցի քանդի, ասում ես ի վիճակ ել չեմ, ասում ա տրակտոր դիր թող քանդի, ես թոշակով ապրող մարդ, թոշակս էլ տամ տրակտոր բռնեմ, իմ շինածն էլ քանդեմ, այն ստոլբեցից այս կողմը փողոցն ա իր ասելով, այս ամայի տեղը ստեղ ուրա փողոց գոյություն ունի, նայեք մի հատ, ոչ մի փողոցի գոյություն էլ չկա ստեղ, ոչ մի շինարություն չկա, ասում ա պտի գա քու տան վրով անցնի, քու գոմի վրով, իր խոսքը պնդմա, իմ փեսու խաթեր, ինձ նա վնաստալու համար իմ գոմը քանդմա, ոնց էլ դատավորը կարդաց, ոնց էլ ինքը ծալես դենը դրեց, ասի խնդրում եմ ճինս կամ աղջիկս կարդան, թույլ էլ չտվեց, իսկ ճյուղապետը որ խոսած դատավորը լրիվ արձանագրեց, ըթենց էլ նա սուտն անցավ, իմ ճշտին հաշվի էլ չառավ դատավորը, դատի ժամանակ դատավորին խնդրեցի, ասի խնդրում եմ կամիսա ուղարկեք, այդ տեղանքը ստուդիան նկարեն, բերեն տեղեք կամ անձամբ ձեր մոտիկներից, ձեր աշխատողներից, որին հավատում եք ուղարկեք ինքը գտնա, դատավորը ընդհանրապես հաշվի չառավ, նորից նա ասածը հաստատեց ու որոշեց, որ քանդենք։ Իրա երկրորդ անգամ ընտրվելու ժամանակ հրողբորս տղեն իրա թեկնածությունը դրել էր, թե ես իմ հրողբոր տղին պտի պաշտպանեմ, իջդարել իրա հետ մոտիկը լեմ, հետո իմ հրողբոր տղին պաշտպանեցի, այդ օրվան ես նպաստս կտրվեց ու կտրվեց, երկրորդ անգամ դրեց հրողբորս տղեն իրա հետ, էլի նա անընտրեցի, էլի շարունակվեց, որ նպաստ չկա, եկավ երրորդ անգամ ինքը դրեց հրողբորս տղեն, հրաժարվեց, մենակ ինքն էր, էլ մրցատիտ չուներ, ես եթե մարդ լեի կջնջեի, չէի գնալ ընտրության, գնացել եմ իրան ընտրել, էդ էլ չանցավ իրա մոտ, նորից նպաստ չստացա, հիմա իրա ձեռից վեկալան նպաստի գործերը, երկու ամիս ես ստանում եմ։